Ապրիլի 15-ին Վանաձոր բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վերքով իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել մի տղամարդ։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության և Գուգարքի բաժնի ծառայողներն անմիջապես պարզեցին, որ տղամարդը վնասվածքները ստացել էր Գուգարք գյուղում տեղի ունեցած վիճաբանության ընթացքում։ Իրավապահները պարզեցին նաև, որ գյուղի 4-րդ փողոցում տղամարդուն վնասվածքները պատճառել էր 15-ամյա մի պատանի։ Պատանին նույն օրը հայտնաբերվել և ներկայացվել է ոստիկանության Գուգարքի բաժնի անչափ հասների գործերով խմբին։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր, ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։